Տիկին Բադալյան, առողջապահության այդ համընդհանուր ապահովագրության վճարների հետ կապված այսպիսի խնդիր են բարձրաձայնում քաղաքացիները։ Քաղաքացին, որ օրինակ աշխատում է եւ գործատուն վճարում է այդ գումարը եւ պլյուս ունի ԱԾ 129,000 դրամ ինքն է վճարում, հետո պետությունը վերադարձնում է միայն գործատուի տված այդ, որը կազմում է 56,000 դրամ, որովհետեւ այնտեղ գործատուի հետ պետությունը սուբսիդավորում է։ Հիմա ստացվում է, որ այդ քաղաքացիները 129,000 դրամից ավել են վճարում, որովհետեւ այն մի 129,000 դրամը ամբողջությամբ հետ չեն ստանում։ Այս խնդրի հետ կապված առաջիկայում հնարավոր է ինչ-որ լուծում լինի։ Այո, այս խնդրի հետ կապված քննարկումներ այս պահին էլ ընթանում են եւ եթե հիշում եք նախորդ փուլում էլ երբ որ արդեն մենք ԱԾ-ները եւս այդ 120,000 դրամներով ներգրավեցին եւ դարձան առողջության ապահովագրության շահառու, այնտեղ էլի խնդիրներ կար, որովհետեւ ԱԾ-ն միանգամից պիտի վճարեր այդ գումարը, այն դեպքում երբ որ մյուս աշխատողները ամսական էին վճարում, այդ խնդիրն է լուծվեց եւ հնդածս երբ որ խնդիրներ են առաջանում, մենք փորձում ենք դրանք կարգավորել։ Այնտեղ համակարգում մի քիչ բարդություն կար, որովհետև այո, սկզբում բողոքի ալիք բարձրացրեց նաև դա, որ երկու աշխատատեղից միանգամից վճարվում է հիմնադրամ, հետո հիմնադրամը հետ է վերադարձնում երկրորդ աշխատատեղից վճարված գումարը եւ այլն, բայց տեխնիկապես այս կեսն է վերադարձվելու մասը իհարկե ամենայն մանրամասնությամբ պիտի քննարկվի եւ մենք առաջիկայում աշխատանքային այո, մենք աշխատանքային քննարկում պիտի անենք առաջիկայում բոլոր այդ ֆինանսական եթե մտահոգություն կամ եթե որևէ խախտում կամ որևէ խնդիր է առաջացել, ամենայն մանրամասնությամբ պիտի քննարկենք։ Տեսեք, նաև ձեր հանձնաժողովը շատ ուղիղ չէ, բայց որոշակի առումով առնչություն ունենալու նաև սոցիալական ոլորտի հետ, համագործակցություն, հարաբերություններ պետք է լինեն նաև աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի հետ։ Ձեր եւ Արսեն Թովոսյանի հարաբերությունները կարծես թե այդքան էլ հարթ չեն, հնարավոր շատ հարթ են մեր հարաբերությունները։ Տեսեք, նախ ես կարծում եմ անձնական որևէ լարվածություն երբևէ չի եղել, կարծում եմ այս մասին պետք է անպայման խոսել, եղել է շատ սուր քննադատություն, փոխադարձ, հա, երկու կողմն էլ իրար փոխադարձ քննադատում էին, բայց ես դրան շատ դրական եմ վերաբերվում իրականում, որովհետև երբ որ ընդդիմությունը մեզ չի քննադատում, մենք հավանականությունը, որ կլճանանք կամ այսպես իրար գովալով միայն եւ միայն դրական այսպես քննարկելով որևէ դրանից չի շահում որևէ մեկը եւ այդ պատասխանատվությունը կարծես այն սկզբնական շրջանում բոլորս վերցրել էինք մեր վրա, փոխադարձ բոլորը իրար քննադատում էին, քննարկում էին եւ այլն։ Այսօր համենայն դեպս ես շատ լիահույս եմ, որ մենք ունենք ընդդիմություն, որը պատրաստ է թեմատիկ քննադատություն։ Ես չգիտեմ սա ինչ որքան կտևի, բայց դա ինձ միայն ուրախացնում է։ Այսինքն բոլոր այն խնդիրները, որոնց վրա մենք նույնիսկ ժամանակ չենք ունեցել, երկրորդական ենք համարել եւ այլն, ավելի այսպես մեծ խնդիրների վրա ենք կենտրոնացել, ես այսօր նկատում եմ 9-րդ գումարման ազգային ժողովում 8-ում նման բան չի եղել, եթե հիշում եք, նրանք խոշորացույցով բոլոր խնդիրները վերհանում են եւ այդ խնդիրների շուրջ քննարկում են մեզ այդ կազմակերպում, այս դեպքում մենք իրար ընդդիմություն ներկայանալու կարիք այլևս չունենք, մենք պիտի ընդհակառակը միավորվենք եւ փորձենք եւ ընդդիմության հարցերին պատասխանել եւ վերհանած խնդիրները, որոնց մեջ լինում են նաեւ օբյեկտիվ խնդիրներ, բադալան քանի որ դրանց լուծմամբ։ Այնպես որ այստեղ անձնական լարվածություն առանձնապես չի եղել, այո, առողջապահության եւ սոցիալական ոլորտները խաչվում են եւ շատ տեղերում դրանք այսպես շատ նույն գծի մեջ են գնում եւ առանց համագործակցության դա հնարավոր չի լինի։ Տիկին Բադալյան, քանի որ գործընկերս նշեց ձեր կենսագրական այն դրվագը, երբ որ դուք աշխատել եք Կենտրոն հեռուստաընկերությունում, ես կուզենայի երկիր մեդիայի պահը այս պահին հետաքրքիր չի։ Ես բնավ չունեմ խնդիր, օրինակ ինձ շատ ավելի ցավացրել է, երբ որ ես տեսել եմ, որ 19-20 հատկապես թվականից հետո օրինակ Կենտրոն հեռուստաընկերությունը ինձ հետ կապված ամբողջ այդ տեսագրությունը հնարավորինս ամեն տեղից ջնջել է, այսինքն ես որևէ դեպքում չունեմ այդ խնդիրը եւ ես չեմ հարցրել այնտեղ դեմ քվեարկել եք, կարող է դարձած ինչ-որ բան չեմ կարծում, բայց ես նաեւ կարծում եմ, որ տեսեք, ուրեմն խմբակցության որոշումները անկախ քո կամքից եւ քո մոտեցումներից ենթակա են կատարման
առանց շեղման, այսինքն մենք ցանկացած հարցի վերաբերյալ շատ բուռն քննարկումներ ենք ունենում, նույնիսկ ընդդիմության առաջադրած տեխնացուների վերաբերյալ շատ բուռն քննարկումներ ենք ունենում, նույնիսկ կարող է դրանք լինել բարձր տոներով, բայց անկախ նրանից դու ինչ վերաբերմունք ունես հարցին, եթե խմբակցությունը քվեարկությամբ մեծամասնությամբ որոշում է ընդունել, դու պարտավոր ես դրա կատարմանը եւ հետեւաբար Ես իմ հարցը ուրիշ բանի եղել։ Ես անկեղծ ասած չեմ հիշում, դուք շատ հին պատմություն եք հանել եւ դրա կարիքն էլ չկա եւ ես կարծում եմ, որ քաղաքականությունը այնուամենայնիվ այլ ոլորտների հետ այսպես ինչ որ խառնելու կարիք չկա այս դեպքում, որովհետեւ յուրաքանչյուր մարդ ունի անցած ճանապարհ եւ յուրաքանչյուր կազմակերպություն ունի անցած ճանապարհ եւ ես էլ քիչ դերակատարում չեմ ունեցել կենտրոն հեռուստաընկերության կյանքում, նրանք էլ քիչ դերակատարում չեն ունեցել իմ կյանքում եւ ես կուզենայի, որ այդ ոլորտը եւ այդ փուլը մնար այնպիսին, ինչպիսին, որ ինքը կար։ Ասած Տիկին Բադարյան, բայց հարցը սավարտ եմ էլի։ Որ Գագիկ Ծառուկյանը պետք է շատ վաղուց նստած։ Դուք եք կարծում, որ ինքը շատ վաղուց դեռ պետք է բանտում հայտնված լինի։ Ես կարծում եմ, որ մենք ունենք այսպիսի շատ նուրբ իրավիճակ։ Եթե մենք վերցրել ենք մեզ վրա առաքելություն, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի օրենքի գերակայություն, իսկ մենք այդ առաքելությունը մեզ վրա վերցրել ենք բոլոր դեպքերում, եւ այդ ճանապարհը շատ ցավոտ է լինելու, շատ ցավոտ մեզ համար, շատ ցավոտ բոլորի համար, բայց այլ տարբերակ չկա եւ օրենքի գերակայությունը պիտի անպայման լինի եւ դա է միակ զարգացման, կատարելագործման, նաեւ անվտանգության ճանապարհը, որովհետեւ մեր երեխաները մեծանան այնպիսի երկրում, որտեղ եւ իրենք պաշտպանված լինեն օրենքով եւ նաեւ բոլորը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հարգեն օրենքը։ Իսկ այդ ճանապարհը շատ բարդ է։ Ես հավելյալ մեկնաբանություններ չեմ տա, որովհետեւ կարծում եմ, որ վարչապետը ամենայն մանրամասնությամբ մեկնաբանել է, բայց եթե որևէ դեպքում կա որևէ օրենքի խախտում եւ դա որոշակի ազդեցություն է ունեցել երկրի առաջընթացի այլ քաղաքացիների իրավունքների ոտնահարման հետ, դրանք բոլորը պիտի վերհանվեն եւ դրանք բոլորը պիտի հանգուցալուծում իրենց։ Իսկ Տիկին Բադալյան, ինչ կասեք այն տեսարանի մասին, առողջապահության տեսանկյունից թեկուզ նայեք, երբ 70 տարեկան մարդուն գետնին տապալելով են անպայման բերման ենթարկում, դրա անհրաժեշտությունը ինչքանով կար ու այդ տեսարանը ձեր վրա ինչ տպավորություն թողել։ Ես ընդհանրապես ինքս անկեղծ ասած իմ էությամբ անկախ նրանից ընդդիմադիրների մասին է խոսքը, նույնիսկ եթե ինձ վիրավորողների եւ ցավեցնողների մասին է խոսքը, միևնույն է շատ նմանատիպ իրավիճակները ծանր եմ տանում եւ հեշտությամբ չեմ տանում, որովհետեւ ես կուզենայի այնուամենայնիվ մենք ապրեինք այնպիսի մի երկրում, որտեղ բոլորս իրար շատ հարգեինք եւ շատ սիրեինք, որտեղ բոլորը մեր հայրենակիցներն են։ Եթե ձեզ իմ տպավորությունները հետաքրքրում, բոլոր դեպքերում ես շատ անսահման տխրում եմ, նույնիսկ երբ որ տխուր մարդ եմ տեսնում, բնականաբար հասկանալի է, որ այսպես մեծ ուրախությամբ նման տեսարանների չեմ հետևում, բայց միևնույն ժամանակ փորձում եմ իրավապահ համակարգի գործերին չխառնվել եւ եթե կարիք կա իրավապահ համակարգի նկատմամբ քննադատությամբ հանդես գալու, դա անում եմ ուղիղ։ Տիկին Բադալյան, ինչպես եք Ոչ թե հանրային, դա նկատի ունեմ, դա անում եմ ուղիղ, որովհետև հանրային, տեսեք, եւ դրանից ինչ է փոխվելու հանրային, ուղղակի ինչ որ մի քանի հոգի պիտի ասի վայ կեցես, ինչ լավ է դու դատապարտեցիր, ես անում այլ ճանապարհ իրավապահ համակարգի կարողացավ հանրությունը, չնայած որ Նիկոլ Փաշինյանն էլ ազդակներ էր տվել, որ չափազանցված է եղել այդ գործողությունները, անչափահաս դստերը զրկել մոր հետ հանդիպում, այդ հասարակության Մանուկյանի դեպքում մենք չենք նսեմացնում հասարակության դերը, ես շատ ուրախ եմ, որ հասարակությունը բարձրացնում է խնդիրներ, իրոք շատ ուրախ եմ դրա համար, որովհետև կարծես թե հույս է ներշնչում, որ մենք աստիճանաբար անձնական թիրախավորումներից կգնանք լուրջ քննադատության, դաշտից քննադատելու բան այնքան շատ կա։ Իրոք պետք է կենտրոնանալ այդ քննադատությունների վրա, եթե դու ուզում ես որևէ հանրությանը օգուտ տալ, ինչ վերաբերում է Տիկին Արեգնաս Մանուկյանին, ապա ես կարծում եմ, որ մեր խմբակցության շատ պատգամավորներ եւ հատկապես կանայք այդ հարցով էլի առանց հանրային հնչեղության
գիտական կամ հանրային ցույց տալու, այս ընթացքում բավականին շատ աշխատանք է։ Քննադատում եք, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով բուժ հաստատության աշխատակցին, որը նաև վարիչ էր եւ նաև նեղ մասնագետ էր, հեռացնում են աշխատանքից։ Դուք օրինակ այս բանին եկեք չանձնավորեք հիմա այս բանը։ Մի վարքյան։ Խնդրում եմ ինչ որ բան եմ ես բաց թողել։ Բայց դուք կոնկրետ դրան ինչպես եք վերաբերում, քաղաքական նպատակահարմարությունից ելնելով ազատում են, ասում են կարիքը չկա, բաժինը պահում են, բայց բաժնի ներողություն, սա ձեր մեկնաբանությունն է եւ ես մանրամասն, եթե դուք ինձ կոնկրետ ասեք, ունեցած Նիկոլ Փաշինյանի հաստատությունն Նիկոլ Փաշինյանի եւ տիկնոջ միջև տեղի ունեցած միջադեպից հետո ազատում են աշխատանքից նշելով, որ հաստիկը կրճատում են, բայց այդ բաժինը ամեն դեպքում պահում է, բայց այդ մարդը բաժնի վարիչն էր։ Կարծում եմ, ես պետք է անպայման ուսումնասիրել, անկեղծ ասած չէ, եւ պիտի նաեւ պատճառները փորձեմ իմանալ, որովհետեւ այս դեպքում դուք խոսում եք Արաբկիր բժշկական կենտրոնի մասին, պոլիկլինիկայի մասին եք։ Տեսեք, չեմ տիրապետում այս տեղեկատվությանը, սա պետք է անպայման ուսումնասիրել, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ որևէ բժիշկները նախ հատկապես առողջապահական համակարգի չնայած բոլոր աշխատակիցները, որոնց պատասխանատվության շրջանակներում է յուրաքանչյուր քաղաքացու առողջություն եւ կյանք, անկախ քաղաքական հայացքներից, անկախ սոցիալական վիճակից եւ ի վերջո բժիշկներն էլ Հիպոկրատի երթում են տալիս, որ անկախ ամեն ինչից իրենք պարտավոր են այդ մարդու կյանքը փրկել։ Ես կարծում եմ, որ չէ, ընդհանուր առմամբ նախաբան է, Նարեկ ջան, լիրիկական զեղում էր, սա նախաբաններ եւս մեկ անգամ հիշեցնելու համար, որ սա այն մասնագիտությունն է, որտեղ որ դու իրավունք չունես տարբերություն դնելու, թե ով է քո բուժառուն եւ զբաղվել նրա բուժմամբ անպայման։ Բայց ես հուսով եմ, որ մենք կհասնենք այնպիսի մի իրավիճակի, որտեղ յուրաքանչյուր մարդ կկայանա եւ կկատարելագործվի իր մասնագիտության մեջ եւ քաղաքական կարող է իհարկե ունենալ նաեւ քաղաքական հայացքներ, բայց եթե մենք խոսում ենք առողջապահության համակարգի աշխատակիցների մասին, ապա նրանց համար շատ ավելի կարեւոր է մարդկային կյանքերը եւ մարդու առողջությունը։